Հարգելի գործընկերներ, ես գտնում եմ, որ բավականին բարդ իրավիճակ է ստեղծված Հայաստանի Հանրապետությունում և Հայաստանի Հանրապետության շուրջը։ Եվ այսպիսի քննարկումները առաջին հերթին ոչ թե պետք է ընդդիմությունը նախաձեռնի, այլ ուրեմն քաղաքական մեծամասնությունը պետք է նախաձեռնի, որպեսզի փարատի այն բոլոր մտահոգությունները, որոնք որ կան մեր հանրության մեջ։ Հենց այսպիսի նպատակներով էլ մենք իրադրության լարվածության պայմաններում և նաև նոր այդպիսի իրավիճակներում նախաձեռնում ենք արտահերթ լսումներ կամ այդպիսի քննարկումներ, որին պարտավոր են մասնակցեն բոլորը։ Եվ այս հայտարարության մեջ որևիցե մի քաղաքական ենթատեքստ չկա և նպատակ չունի, նպատակը մեկն է, որպեսզի զերծ պահել Հայաստանի Հանրապետության իշխանություններին, գործադիրին, որին պետք է պատվերտա հենց ազգային ժողովը, չկատարի որևիցե մի քայլ մեր ժողովրդի թիկունքում, որը որ վնաս կհասցնի մեր շահերին։ Շնորհակալություն։